27 դեպք չի արձանագրվել, արձանագրվել է 40 դեպք, եւ Աննա Վարդապետյանի մոգոնած 27 թիվը չի համապատասխանում իրականություն, իրանք ուղղակի բաժանում են այդ մահվան դեպքերը ծառայության հետ կապ ունեցող եւ ծառայության հետ կապ չունեցող, այսինքն եթե վթարի է մարդը ենթարկվել, արձակուրդ է գնացել, մահացել է կամ բան, իրանք դա չեն կապում ծառայության հետ ոչ մի կերպ։ Անդադ ուզում են նվազ ցույց տան թվերը, բայց ոչինչ չեն անում, որ այդ թվերը նվազեն։ Շատ վատ է, ընդհանրապես այս իշխանության գալուց հետո բանակում շատ վատ է վիճակը, մահվան թվերը աճել էին եւ այդ տենդենսը 23 թվականին օրինակ 75 էր, ոնց որ շատ-շատ էր, ասենք, որտեղ բանակը ոչ մի կերպ չի բարեփոխվում, ոչինչ չեն անում, որ մարդիկ ուզենան գնան բանակում ծառայելու։